Նկարիչ Միրան Ավետիսյանը չի ցուցադրել իր աշխատանքները գրեթե 20 տարի։ Մայիսի 26-ին Սարգիս Մուրադյան պատկերասրահում բացվեց նկարչի անհատական ցուցահանդեսը, որին նա ներկայացնում է այս դաթարի ընթացքում կուտակած գաղափարները։ Ցուցահանդեսին ներկայացված աշխատանքները ընդամենը վերջին 8 ամսում են ստեղծվել։ Նկարիչն ասում է, որ դաթարը չի ընդհանրեց ստեղծագործական գործընթացի մերժում, այն ընդամենը լրության հերթական փուլ էր, որի ընթացքում կուտակված ստեղծագործական էներգիան գտավ ինքնարտահայտման նոր ուղիներ։ Աբստրակցիան շատ անկեղծ արվեստ է, ահավոր անկեղծ, այլ ու այստեղ զգացմունքներ են, որոնք մենակ քոնն են։ Արվեստաբանական նա ինչ որ բաներ ոգոնի խոսապան, միևնույնն է, այդ ամեն ինչ շատ անհատական է, էլի։ Միրան Ավետիսյանը ակադեմիական կրթություն է ստացել և ստեղծագործական առաջին շրջանը ֆիգուրատիվ գեղանկարչության է նվիրված եղել։ Նրա աշխատանքները ցուցադրվել են Հայաստանում, Գերմանիայում, Կանադայում և Ռուսաստանում։ Երկու անհատական ցուցահանդես է ունեցել։ Այս շրջանի իր նկարչությունը Միրան Ավետիսյանը որակում է որպես սոցիալական աբստրակցիա, արվեստագետի արձագանքը հանրության կյանքին, հանրային գործընթացներին, որն ընդգրկում է ինչպես ամենախոշոր իրադարձությունները, այնպես էլ ամենամանր տպավորությունները։ Ցանկացած երևույթ իմ վրա ազդում է։ Դամեր, ցանկացած խոսակցություն, հետի նյութ է վերածելու նկարության, ինչու դրամատրության։ Միրան Ավետիսյանի որոշ նկարների վրա 3 ստորագրություն կա։ Պատճառը աբստրակտ նկարչության ընձեռած ազատությունը կարելի է անվանել։ Որ ստորագրում եմ, նշանակում է ավարտեց է, էլի։ Դնում եմ, կախում եմ պատից, վերջանցնում եմ, մի որոշ ժամանակ նայում եմ, այստեղ էսի պակաս էլի։ Չասնում, նորից սկսում եմ աշխատել։ Բայց այդ պերիոդը, որ ժամանակ անցնում, չէ, ասենք ես էլ եմ փոխվում, նկարչությունն էլ է փոխվում, այդ նորը տեղափոխում եմ ես հինի վրա։ Այսօր չեն հարցնում, նկարում ես, այսօր հարցնում են, մտածում ես, ասում է Միրան Ավետիսյանը։ Մոտակա տարիներին նա մտադիր է ավելի շատ ժամանակ տրամադրել նկարչությանը, որպեսզի պատմի, ցույց տա, փոխանցի այն ամենը, ինչ կուտակել է և տեսանելի դառնա այն, ինչ դեռ առջևում է։ Ես հիմա հետ եմ եկել 2000-ի ու ուզում եմ այս 20 տարին մի 2 տարում վերջացնեմ, էլ որ կարողանամ էլի առաջ գնալ։ Հիմա շատ ինչ ասեմ, ուրախանալի կանի շատ եսասիրական, բայց դուրս շատ է գալի իմ առածները, էլի։ Այսինքն այդ պրոցեսը, ահա որ դուրս գալիս է իմ